tane ageli dastek եւ գիրեր։ Այսօր մենք խոսելու ենք վարկի մասին, վարկի կազմակերպությունով։ Խոսելու ենք, զրուցելու ենք, հնարգելու ենք վարկը տանը, վարկը դպրոցում, վարկը աշխատանքի վայրում, վարկը որևէ կազմակերպությունում, տրանսպորտում եւ ընդհանրապես։ Յուրաքանչյուր կազմակերպություն ունի վարկ, իրեն վարկն է։ Կարգ ու կանոնը։ Դպրոցն էլ մի կազմակերպություն է, որը ունի իր վարկը եւ մենք հավաքվել ենք զրուցելու, քննարկելու, ինչու՞ չէ նաեւ ամրագրելու եւ պահպանելու դեր։ Հիմա դուք գրում եք կազմակերպության Դպրոցում գործում է խմբակ, ավակ դպրոցի 10-րդ դասարանի աշակերտների համար, որը կոչվում է կազմակերպության վարկի կանոնները։ Յուրաքանչյուր կազմակերպություն ունի վարկի իր կանոնները։ Վարկը շրջապատում, դպրոցում, տրանսպորտում, տանը, հիվանդանոցներում, ուսումնական հաստատություններում եւ այլն։ Դպրոցը նույնպես կազմակերպություն է եւ ունի վարկի իր կանոնները, որի բոլոր անդամները պարտավոր են կատարել դրանք։ Խմբակի նպատակն է, որպեսզի երեխաները գրեն եւ կատարեն դպրոցի ամենակարևոր վարքի կանոնները, որը վերաբերվում են աշակերտներին, թե ինչպեսին կլինի դպրոցը, եթե այդ վարքի կանոնները չխախտվեն, եւ ինչպես կարելի է հասնել դրան։